Հայերեն կյանքում միշտ ակտիվ մասնակցություն եմ ունեցել եւ երբ եղել է հնարավորություն առաջ տանելու համայնքի համար կարևոր նշանակություն ունեցող գաղափար, ներդրել եմ ողջ երանդս ու ներուժս։ Մեր համայնքում ՄԱԿ-ի, Կանայք քաղաքականության, հանրային կառավարման եւ քաղաքացիական հասարակության մեջ ծրագրի շրջանակներում հիմնել ենք համայնքի ղեկավարինքից Կանանց եւ երիտասարդների խորհրդատվական մարմին, որը հնարավորություն է տալիս նախաձեռնել ծրագրեր ուղղված համայնքային խնդիրների լուծմանը։ Մի նոր նախաձեռնություն ենք սկսում գորգագործության միջոցով մշակութային երկխոսությանը խթանելու համար, որի միջոցով կբացահայտվեն տարբեր տարածաշրջաններին բնորոշ մշակութային առանձնահատկությունները, ակունքներն ու զարգացման միտումները։ Այս նախաձեռնությունը կարևոր քայլ է երկխոսությունը նաև համայնքային կյանքի այլ ոլորտներում ամրապնդելու համար, հանդիսանալով համայնքի բնակչության եւ Լեռնային Ղարաբաղի ժամանած փախստականների միջև վստահության, միասնության, համերաշխության զարգացման եւ համայնքի վերաբերյալ միասնական տեսլականի ձևավորման կարևոր գրավական։